Հարկ մեր Տեր Հիսուս Քրիստոսին թողիր աննը փառավորվի։ Ես ուզում եմ կարդալ հայտնության գրքի վերջի խոսքերը եւ վերնագիրը, վերնագիրչի վերջնաբան, այսպես ագրված վերջնաբան։ Եվ կարծես թե Աստված խոսում է մարդու հետ եւ հին կտակարանով, նոր կտակարանով եւ վերջանում է նոր կտակարանը, վերջնաբանը։ 22-րդ գլխի 18 համարից այսպես ասում. Ես կվկայեմ ամեն մեկուն, որ այս գրքի մարգարեության խոսքերը կլսե։ Եթե մեկը ասոնց վրա բան մը ավելացնե, Աստված էլ անոր վրա պիտի ավելացնե այն հարվածները, որոնք այս գրքի մեջ գրված են։ Եվ եթե մեկը այս մարգարեության գրքի խոսքերեն բան մը պակսեցնե, Աստված էլ անոր բաժինը պիտի պակսեցնե կենաց գրքեն և սուրբ քաղաքեն, որ այս գրքի մեջ գրված են։ Այս բաներուն վկայություն տվողը կսե, այո, շուտով կուգամ ես, ամեն, եկուր, Տեր Հիսուս, մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը ձեր ամենու հետ ըլա, ամեն։ Նոր կտակարանը ավարտվեց։ Աստված խոսեց մարդու հետ, խոսում է, իր խոսքը թողել է, շատ բաներ կան գրված, մենք գիտենք բոլոր հարցերի շուրջ և վերջացնում է այսպես, որ մեկը չավելացնի և չպակասեցնի։ Անկեղծ ուզում եմ ասել, ես որ կարդացի ես տեղը առաջի անգամ, երկրորդ, մի քանի անգամներ, և ես այն ժամանակ դեռ Աստծո խոսք չէի խոսում և տենց ասում էի, դե քարոզիչները թող մտածեն, որ իրանց խոսքի մեջ չավելացնեն ու չպակասեցնեն, և կարծես թե սա ինձ չէր վերաբերվում, որտև ես Աստծո խոսք չէի քարոզում, ասում էի, պատասխանատվությունը քարոզիչների վրա, և շատ լուրջ աստեղ, չէ, շատ խիստ է և շատ կոնկրետ Աստված ասում, Աստված կատարյալ Աստված է, իր խոսքը կատարյալ է, միթե Աստված մի բան պակաս ագրել, որ ես ավելացնեմ, կամ մի բան ավելնորդ ագրել, որ ես պակասեցնեմ, կամ մտածում ես, ով է մարդը, ով է մարդը, որ իրան իրավունք վերապահի Աստծո խոսքից մի նշան փոխել, մի նշան Աստված կատարյալ ամեն բան ստեղծել է, ինքը չի կարող սխալվել, Աստված չի կարող մի բան ավելնորդ ասել կամ պակաս ասել, ինքը կատարյալ չի լինի, ինքը Աստված է։ Եվ ես ամեն ինչը հասկանալով, երբ որ բացվում է, արդեն ավելի վախ է գալիս, Աստծո խոսքը կատարյալ է, մի ստորակետ տեղափոխելու մարդը իրավունք չունի։ Եվ Աստված վերջում ասում է, որ զգուշանա մարդ, եթե ավելացնի և պակասացնի, այս հարվածները կլինի, իրա բաժինը կպակասի, Աստված անշարժվում է, իրա խոսքը։ Մարդ եթե ավելացնի, պակասացնի, ինքը կարող է մտածի ճիշտ անում, բայց կանգնելու Աստծո առաջ, կանգնելու է դատաստանին և այս խոսքը դատելու է։ Իսկ այս խոսքը անշարժվում է, չի փոխվում, Աստված չի ասելու, լավ, դու այդքան լավ չէիր հասկանում, դու տենց էիր մտածում, ես քեզ ոնց որ քո համար կփոխեմ, ինչ որ կմեղմացնեմ, Աստծո խոսքը հավիտյան կատարյալ է, անշարժ է, և այս խոսքն է դատելու, երկնքում չի փոխվելու անգամ, և Տեր ասեց, երկինքն ու երկիրը կանցնեն, բայց իմ խոսքից մի նշան չի անցնի։ Մի ուրիշ տեղ ուզում եմ էլի կարդամ և ասեմ, ինչ միտք ունեմ այսօր փոխանցելու, որ սա միայն քարոզողներին չի վերաբերվում, սա վերաբերվում է բոլորիս, բոլորիս, ոտև տեսեք ինչպես ասեց, առաջ 18 համարը, որ կարդացի, ես կվկայեմ ամեն մեկում, որ այս գրքի մարգարեության խոսքերը կլսե, եթե մեկը բան ավելացնի ու պակ, ամեն մեկուն, ով որ կլսե, այսինքն մեզ բոլորիս, անկախ նրանից, եղբայրա, քույրա, քարոզում է, չի քարոզում, ով որ լսում այս խոսքը, դա իրան ավերաբերվում, որ չավելացնի ու չպակասեցնի։ Կարդամ 2 Տիմոթեոս 4 գլխից մի համար և մեզ ավելի մի փոքր պարս կլինի։ 3 համարից այսպես ասում. Վասնզի ժամանակ պիտի գա, որ ողջամիտ վարդապետությանը պիտի չհամբերեն,
Hapa hacheli baner lselu marmanjov, irents tsankutyunneru hamemat vartapetner piti dizen irents. Ov marte, jogovurte, che? Ժամանակ պիտի գա, որ ողջամիտ վարդապետությանը պիտի չհամբերեն, հապա իրենց հաճելի բաներ լսելու մարմանջով։ Այսինքն, մի օր ինձ բացվեց այս տեղը հայտնության, որ ես կարդացի, որ սա միայն քարոզողներին չի վերաբերվում, այլ նաև ամեն մեկիս ինչ իմաստով։ Ես իմ սրտի մեջ կարող եմ Աստծո խոսքը փոխել, ծռել, ավելացնել և պակասացնել, իմ սրտի մեջ։ Եվ դա հայտնի չլինի, ես ոչ մեկին դա չասեմ, բայց իմ մեջ ես այդպես մտածեմ։ Եվ այստեղը, որ Տիմոթեոսի մեջ գրված էր, ժամանակ պիտի գա, որ ворչամիտ վարդապետությանը պիտի չհամբերեն, հապա հաճելի բաներ լսելու մարմանջով, այսինքն սրտի մեջ արդեն Աստծո խոսքը ծռված է, սրտի մեջ ես ավելացնում եմ ու պակասեցնում եմ Աստծո խոսքը, Եվ իմ սրտի համեմատ ման եմ գալիս վարդապետ, ով է քարոզում իմ սրտի համեմատ, գնամ իրան լսեմ։ Եվ կա, այսօր ցավոք սրտի քրիստոնյական աշխարհում, որ մենք նայենք երկրագնդի մասշտաբով, այնքան հակասող տարբեր ավետարանից դուրս բաներ կան, Կան, որ այո ճշմարիտ Աստծո խոսքն է եւ Հիսուս Քրիստոսի ճշմարիտ վարդապետությունն է, բայց շատ մոլորություններ էլ կան, շատ մոլորություններ է կան։ Հիմա մենք ստեղ կարդում ենք, որ եթե իմ սրտի մեջ ծրվում է Աստծո խոսքը, ես ավելացնում ու պակասեցնում եմ, ես պիտի մանգամ իմ սրտի համեմատ քարոզող, որ ինձ ասի, կարելի է մեղքը չմերժել, բայց փրկություն ունենալ։ Մեղքով երկինք կարաս գնաս, մեղքը մարմնի մեջ ես գործում, ես մարմինն էլ հողա, հողին կդառնա, Հիսուս Քրիստոսը խաչվել է հոգու համար, հոգիդ գնում է երկինք։ Ես նենց քարոզ լսել եմ, որ կարելի է մեղքը չմերժել, մեղքին ոչ չասել, մեղքին հակառակ չգնալ, և գնալ երկինք փրկություն ունենալ։ Բայց սա գիտեք ինչ է, մի վերջի տեղն էլ կարդամ, ես ես մտքերը ուղակի ասեմ, դա որ համարինա վերաբերվում։ Տեսեք, Սուրբ գրքում ամեն ինչ գրված է, ուշադիր կարդանք, Աստծո խոսքը ինչպես ասում է, փնտրենք տիրոջ երեսը, փնտրենք ճշմարտությունը և մեզ կբացվի ճշմարտությունը։ Տեսեք, երկրորդ Կորինթացի 11-րդ գլխում ինչ տեղ կա գրված, 4-րդ համարից կարդամ։ Վասնսի, եթե մեկը գալու ու լա և ուրիշ Հիսուս մը քարոզե, որ մենք չքարոզեցինք, կամ ուրիշ հոգի առնեք, որ մեզ մեջ չարիք, հոգի փոքրատառով ա գրած, այսինքն այդ հոգեբանությունը մտածելակերպը, ուրիշ հոգի առնեք, որ մեզ մեջ չարիք, կամ ուրիշ ավետարան, որ մեզ մեջ չեք ընդունած, այդպիսի ներունալ, աղեք կը հանդուրժեք։ Առաջի դարում սա եղել է, և հիմա էլ կա, բոլոր դարերում եղել է։ Հիմա հարց, ուրիշ Հիսուս կա, ուրիշ Հիսուս, բոլորը քարոզում են այն Հիսուսը, որը երկնքից եկավ Աստծո որդին և խաչվեցավ, բայց դեղ ասում է ուրիշ Հիսուս է, ուրիշ հոգի է, ուրիշ ավետարան է, իրականում ուրիշ ավետարան չկա, ուրիշ Հիսուս չկա, մեկ Հիսուս կա, մեկ ավետարան և ճշմարիտ հոգով, որ դա պետք է քարոզվի, բայց կան ոմանք, որոնք ծռում են ավետարանը, էլի Հիսուս, ես օրինակ լսել եմ, ասում են Հիսուս անունն են տալիս, Հիսուս են քարոզում, ասում եմ Հիսուս անունը տալիս են, բայց դա ավետարանը չի, ավետարանի հոգին չի, Աստծո խոսքը ավելացնել և պակասեցնել չի կարելի, դրա համար թող Աստված մեզ օգնի, սա կատարվում է մարդու սրտում, սա ամեն մեկիս է վերաբերվում, միայն քարոզիչները շատ զգուշ պետք է լինեն, քարոզիչների վրա կա շատ մեծ պատասխանատվություն, ոտև եթե դու ավելացնես ու պակասեցնես ու տենց քարոզես, լսողն էլ ընդունի, դի պատասխան տամ ես Աստծո առաջ, ես դի պատասխան տամ, դա շատ սա
Ինչ-որ ժամանակավոր, մարդկային, երկրավոր բան չի, ինչ-որ մի բան չի, որ սխալ կառուցեցիր, կարող ես քանդել նոր, սա հոգևոր հարց է, սա Աստծուն է վերաբերվում, սա երկնքի հետ կապված է, և շատ վախով և դողով, ինչպես Պողոս Առաքյալը իր համար էր գրում, որ ինքը վախով ու դողով էր քարոզում, գիտեք ինչ, որ մարդկային իմաստությունով չլինի, ուզում եք այդ տեղը ես գտնեմ, կարդամ, Կորինթացիների մեջ գրված, տեսեք ինչպես է ինքը ասում, մի րոպե ես այս տեղը կգտնեմ, երկրորդ գլխի մեջ է, լավ, մի փոքր վերևից կարդամ, տեսեք ինչ ասում, երկրորդ համարիդ, «Վասնզի միտքս չդերի ձեզ, որ ձեզ ուրիշ բան, ձեր մեջ ուրիշ բան մգիտնալ, միայն Հիսուս Քրիստոս ու այն էլ խաչի ելած, և ես տկարությունով ու վախով և շատ դողով ձերքով կեցա, ինչի համար, որ իմ խոսքս ու քարոզությունս ոչ թե մարդկային իմ աստության համուզից խոսքերով էր, հապահոգին համուզիչ զորությունով, որպեսի ձեր հավատքը մարդոց իմաստությունով չլա, այլ Աստծո զորությունով»։ Տեսեք, անգամ Պողոս Առաքյալը տիրոջից կանցված հայտնությամբ ավետարանը առած, բայց ինքը հասկանում էր, վախով էր քարոզում, դողով էր քարոզում, որ հանկարծ մարդկային իմաստությունը չլինի, հանկարծ ժողովրդի մեջ հավատքը մարդկային իմաստությունով չլինի, հապա Աստծո զորությունով լինի։ Եվ սա շատ իրոք վախենալու, դողալու, պատասխանատու բանա։ Բայց ամեն մեկս մեզ նայենք, ես ուղիղ ընդունում եմ ավետարանը, Աստծո խոսքը իմ սրտի մեջ։ Օրինակ ես խոստովանեմ, նոր, որ առաջի անգամ կարդում էի, տենց մտածում եմ, ասում էի, ինչի Աստված ասում, մի սիրեք աշխարը, թող ասեր, շատ մի սիրեք, այ որ տենց գրված ըլներ, շատ մի սիրեք աշխարը, ես արդեն մի փոքրիկ բաներ իմ համար կգտնեիք, ասեի, դե շատ չեմ սիրում, քիչ եմ սիրում, բայց ասող, Աստված ասում է, մի սիրեք աշխարը, ինձ դժվար էր գալիս, ոտև իմ սրտի մեջ կարծանքություններ, ասում եմ, բայց Աստված ասում է, մի սիրեք աշխարը, Աստված ասում է, էսի սենց, ենի նենց, Եվ հիշում եմ, այդ ժամանակ մենք ուսուցումներ կար երիտասարդականի, եղբայրները սովորեցնում էին, որ Հիսուս անունը նշանակում է փրկիչ, ոչ թե զրկիչ։ Եթե մեկը մտածում է, որ Հիսուսը զրկիչ, դեռ ինքը Հիսուսին չի ճանաչում։ Մտածում է, որ Հիսուսին գա, ինքը ինչ-որ բաներից պիտի զրկվի, և Հիսուս իրան զրկում է դրանից։ Բայց Հիսուս անունը զրկիչ չի թարգմանվում, թարգմանվում է փրկիչ։ Հիսուսը փրկում է այն բաներից, որոնք աղբ են, այն բաներից, որոնք երկինք չեն մտնելու, այն բաներից, որոնք խանգարելու են ինձ երկինք մտնելու։ Հիսուսը փրկիչ է, բայց ես դա չեմ տեսնում։ Ես չեմ տեսնում, որ սա ինձ խանգարում է, ես Աստծո հետ չեմ կարող երկնքում հավիտյան լինեմ, ես հարցի մեջ պիտի լուծվի, և մտածում եմ, որ ինչի Աստված ասում, որ թող չլուծվեր, ես էլի գնա երկինք իր հետ լինեի, բայց Աստված ճշմարիտ է, մենք քիչ ենք ճանաչում Աստծուն, և ինչքան բացվում է, մենք այնքան ավելի խորը տեսնում ենք, այո, Աստծո սերը շատ մեծ է, Աստված ճշմարտություն է, և ինքը ասել է ճշմարտությունը, և ինքը իր տեղում է գտնվում, և թող Աստված մեզ օգնի, մենք զգուշանանք, երբ որ կարդում ենք Աստծո խոսքը, նոր կտակարանը, զգուշանանք, ինչպես որ գրված է, եթե մի տեղ չեմ հասկանում, փնտրեմ տիրոջ երեսը, աղոտ կանեմ, մի օր ինձ դա կբացվի, կարող այդ անգամ չբացվի, հաջորդ կարդալուց չբացվի, բայց մի օր կբացվի իմ չափը, Աստված գիտի ամեն մեկիս չափը, և մեզ բացում է մեր չափի ամեմատ, իրան ճանաչելու, եթե ես փնտրում եմ իրա երեսը, բայց չծռեմ, բայց չծռեմ, ավելավ ասեմ, Տեր, ես չեմ հասկանում, ավելավ ասեմ, Տեր, ես խոսքը իմ սրտի համեմատ չի, չեմ կարում, օգնիր ես խոնարվեմ, բայց չծռեմ Աստծո խոսքը, շատ վտանգավոր, եթե մարդը Աստծո խոսքը իրա մեջ ծռում, այլ ոնց պիտի շտկվի, օրինակ ես գիտեմ, որ տկար եմ, և ես հարցի մեջ պիտի լուծվի, և ես
աղոթում եմ այդ ուղությամբ, ջանք եմ անում, խոնարհվում եմ տիրոջ առաջ, փնտրում եմ տիրոջ առաջ երեսը, որ այդ հարցի մեջ լուծվի, բայց եթե Աստծո խոսքը ծռում եմ Աստծո խոսքը, ասում եմ, ոչինչ, կարելի է այդ վիճակով կարելի է երկինք գնալ, Աստված սեր է, ինձ հոդը ժողք չի ուղարկելու։ Շատերն են այդպես մտածում, այո, Աստված սեր է եւ Աստված մարդուն դժոխք չի ուղարկում, բայց մարդը ինքն է ընտրում այդ ճանապարհը, մարդը ինքն է գնում դժոխք, որտեղ այդ ճանապարհն է ընտրել։ Հիսուս Քրիստոս ասեց, ես եմ ճանապարհը, ճշմարտությունն ու կյանքը, մարդը, որ Հիսուսին ընտրում է, ինքը գալիս է ճշմարտությանը, ճշմարտության լույսի ներքո տեսնում է ամեն խավարը, տեսնում է արգելքները, և մարդը իր ընտրությունը պետք է անի, իր որոշումը պետք է կայացնի։ Թող Աստված մեզ օգնի այս կաններ իմ սրտում փոխանցելու, մենք որ լսում ենք քարոզներ, որտեղ կլինենք, ինչ քարոզ կլսենք, անգամ թաքցնելու բան չի, ինտերնետում, չգիտեմ, եղբայրները խորհուրդ են տալիս տենց ինտերնետի այդ քարոզներից իմանանք, ում լսենք, ում օգտվենք, բայց չես կարող արգիլել, կարող է ինչ-որ մի բան լսեմ և դենամ ասեմ, հը իմ սրտի համեմատ է, բայց հլը կարդամ Սուրբ գիրքը, ոչ մի քարոզ չի փոխարինում Սուրբ գրքի ընթերցանությանը իմ ներքին սենյակին, որ ես անձամբ առնեմ, որտև երբ որ ես կարդում եմ նոր կտակարանը, ինձ Աստված կերակրում է իմ չափով, իմ հասակի, ինձ պետքականը, իսկ նա ես քարոզ եմ լսում, մեկը կարող ավելի հասակ ունի, ինչ-որ մի բան առելա, և ես ճիշտ չհասկանամ, և երբ որ ես լսում եմ, բոլորը մտցնեմ նոր կտակարանի մեջ, ֆիլտրեմ, տեսնեմ, մտնում է թե չէ, արդյոք ավելանում է և պակասում է Աստծո խոսքը այդ քարոզի մեջ, Գագի եղբոր քարոզի մեջ, կամ որևէ մեկի քարոզի մեջ, հետաքրքիր է, դա գովելի է, որ առաքյալները նոր կտակարանում, առաջի դարում դեռ գրված չէր նոր կտակարանը, և առաքյալները իրանք հենց նոր կտակարանն էին և գնում էին քարոզելու, և հետաքրքիր է, որ ընդեղ տեղ կար գրված է, որ փնտրում էին Աստծո խոսքը, քննում էին, արդյոք ճիշտ են քարոզում, թե ոչ։ Դող Աստված մեզ օգնի, դա պետք է, որ մենք միշտ քննենք Աստծո խոսքը, հրաշքները կատարում էին, Աստված հրաշքներով, նշաններով հաստատում էր, բայց գրքերը քննում էին, 17-րդ գլխի գործ կարակելոց, դա գրված է 11 համարից կարդամ, «Անոնք Թեսաղոնիկեի մեջ եղողներեն ավելի ազնիվ մարդիկ էին, որոնք Աստծո խոսքը կատարյալ հոշարությամբ ընդունեցին, և ամեն օր գրքերը կքննեին, թե այս բաները ճիշտ են»։ Ինչ որ մարդիկ, առաքյալներ ուրիշ տեղից եկել են, քարոզում են, լսում են քարոզը, բայց իրանք ստուգում են, գրքերը քննում են, տենան ճիշտ են քարոզում, թե չէ, և սա հաճելի Աստծուն, նշանակում է, ես փնտրում եմ ճշմարտությունը, ես ուզում եմ ինքս համուզվել, սա ճշմարտությունից է, սա այդ ավետարանն է, ավետարանի հոգին է, սա այն Հիսուսն է, որ Աստծո որդին հայտնվեցավ, թե այսօր կարող է մեկը Հիսուս անուն տալիս է, բայց ուրիշ հոգի է, ուրիշ ավետարան և ուրիշ Հիսուս, ինչպես կարդացինք։ Եկեք կանգնենք տիրոջ առաջ, եկեք փնտրենք տիրոջ երեսը, եկեք անկեղծ աղոտ կանենք և խոստովանենք, ասենք, Տեր, մի գուցե իմ սրտի մեջ, չհասկանալով, ես ծռել եմ քո խոսքը, ինչ որ ավելա, ինչ որ պակասա, դու բեր ուղղությանի մեջ։